Շողակաթի եթերում մշակութային ազդագիրն է, բարև ձեզ։ Նախորդ մշակութային շաբաթը տոնական էր անիմացիայի սիրահարների համար։ Արդեն 6-րդ անգամ անցկացվեց Ռեանիմանիա միջազգային անիմացիոն փառատոնը։ Շաբաթը հետաքրքիր էր նաև թանգարանագետների համար։ Նրանք նոր փորձառություն ու գիտելիք ստացան արտասահմանից հրավիրված մասնագետներից։ Տավուշի մարզի մշակութային ներկան ու ապագան քննարկվեց նախարար Հասմիկ Պողոսյանի այդ մարտ կատարած այցի ժամանակ։ Այս և այլ թեմաների մասին ենք պատմելու մեր այսօրվա թողարկման ընթացքում։ Հոկտեմբերի 25-ից 30-ը Երևանում անցկացվեց Ռեանիմանիա միջազգային անիմացիոն կինոփառատոնը։ Այս տարի այն ստացել էր ռեկորդային 900 հայտ մոտ 90 երկրից, որոնցից ցուցադրվեցին 400 լիամետրաժ, կարճամետրաժ անիմացիոն ֆիլմեր և հոլովակներ։ Թե որ աշխատանքները ճանաչվեցին լավագույն ու մրցանակի արժանացան, պարզ դարձավ փակման հանդիսավոր արարողության ժամանակ։ Ռեանիմանիա փառատոնի անձնակազմն արդեն հաջողություն է համարում այն, որ փառատոնը ոչ միայն կարողացել է ընդլայնել աշխարհագրությունը, այլև կապ հաստատել աշխարհում հայտնի անիմացիոն ստուդիաների և փառատոների հետ։ Արդյունքում այսօր Ռեանիմանիայի միջազգային բաժնի ղեկավարն է անիմացիայի ամենահեղինակավոր փառատոնի ֆրանսիական Անսի տնորեն Տիցիանա Լոսկին։ Ռեանիմանիա փառատոնն արդեն եզրափակում է իր 6-րդ տարին և սկսում է նոր 7-րդ փառատոնի աշխատանքները։ Ֆեստիվալը շատ կարևոր երևույթ է, ընդհանրապես շատ կարևոր երևույթ է։ Եվ ի մասնավորի Ռեանիմանիան յուրահատուկ է, առիթը քիչ բան չէ, առիթի մեջ և ընթացքում է, որ կատարվում են հանդիպումները, իսկ հանդիպումներն են, որոնք հիմքն են ամեն ստեղծագործության։ Փառատոնի գեղարվեստական ղեկավար Ռաֆի Մովսիսյանը հանդիսատեսի առջև ամփոփում է այս տարվա աշխատանքները և ժյուրի անդամների հետ միասին հայտարարում հաղթանակած ռեժիսորների և ֆիլմերի անունները։ Լավագույն հեռուստատեսային և ուսուցողական ֆիլմ անվանակարգում հաղթեց Սերգեյ Մերնովի «Պլաստիլինե Այբուբենը»։ Լավագույն երաժշտական հոլովակ ճանաչվեց Ելենա Օրոզի «Ֆակով Բոլան, միշտ է երբեք հոլովակը»։ Լավագույն կարճամետրաժ ֆիլմ մրցանակն այս տարի հանձնվեց հույն ռեժիսոր Նասոս Վակալիսի «Ընթրիկ մի քանիսի» համար ֆիլմին։ Այս ֆիլմի ստեղծման հիմք է հանդիսացել Ջորջ Օրուելի «Անասնաֆերմա վիպակը»։ Ֆիլմը ներկայացնում է կենդանիների, որոնց մի մասը գազանաբար ուտում է, իսկ մյուս մասին հասնում են ուտելիքի մնացորդները։ Ռեժիսորի խոսքով ֆիլմը Հունաստանի տնտեսական ճգնաժամի վերաբերյալ որոշակի ակնարկ է, իրավիճակ, որը հույն հասարակության մեջ անհավասար պայմաններ է ստեղծել։ Կարծում եմ նմանատիպ փառատոնը շատ կարևոր է։ Այն մի տեղում է հավաքում աշխարհի տարբեր ծայրերից ժամանած անիմատորներին իրենց աշխատանքների հետ միասին։ Շատ ինտերակտիվ միջավայր է, որտեղ պրոդյուսերները, ռեժիսորները ու նկարիչները կարող են կիսել իրենց մտքերը։ Հայաստանում բրիտանական խորհրդի հետ համատեղ այս տարի հնարավոր է դարձել իրականացնել անիմացիայի հսկաները ծրագիրը, որի շրջանակում նշվեցին անգլիացի նշանավոր անիմատոր Նորման Մակլարենի 100 և հայ մեծանուն նկարիչ Վալենտին Պոտպոմոգովի ծննդյան 90-րդ հոբելյանները։ Կայացան նրանց ֆիլմերի հետահայաց ցուցադրությունները, սահմանվեց Պոտպոմոգովի անվան հատուկ մրցանակ, որին արժանացավ արգենտինացի ռեժիսոր Խուլիո Լուդուենիայի «Քրոնոպներ և ֆամաներ» ֆիլմը։ Լիամետրաժ անիմացիոն ֆիլմերը շատ քիչ են լույս տեսնում, դրանք երկար տարիների տաժանակիր աշխատանք են պահանջում, մինչ հանդիսատեսին հասնելը։ Չնայած դրան, այս տարի Ռեանիմանիան ստացել է 14 հայտ և լավագույն անվանն արժանացավ բրազիլացի ռեժիսոր Ալե Աբրեուի «Տղան և աշխարհը» ֆիլմը։ Այն հեռավոր գյուղում միստիկ երևույթների շրջապատում ապրող տղայի փախուստի և կախարդական ճանապարհորդության պատմություն է։ Բոլորին կարաչարգեի անպայման տեսնել «Տղան և աշխարհը»։ Իսկ ընդհանրապես ֆիլմերի մասին կարող եմ ասել, որ անոնք ընդրված են, ընդրված աշխատանքներ են, և ամեն մեկի մեջ արվեստի գործի մասին խոսելիս պետք է նկատի ունենալ, որ մի աշխարհի մասին է խոսվում, որը և անձնական է, և ոչ, և ընդհանուրին է։ Ռեանիմանիայի երևանյան ցուցադրություններն ավարտվեցին։ Փակման արարողությունից հետո Ռեանիմանիան սկսում է իր ցուցադրությունները Գյումրիում։ Կազմակերպիչները խոստանում են անել հնարավորը գալիք տարիներին փառատոնը նաև այլ մարզեր հասցնելու համար։ Մարինե Քոչարյան, Արթուր Մանուչարյան, մշակութային ազդագիր։
Մրցութային եւ արտամրցութային ցուցադրություններից բացի Ռեանիմանյան այս տարի լի է նաեւ վարպետության դասերով եւ աշխատարաններով։ Փառատոնի շրջանակում նկարիչ դիզայներ Կարոլին Շվայցերը կերպարի ձևավորում թեմայով վարպետության երրորդ դասընթաց անցկացրեց։ Նրանցից մեկին ներկա էր նաեւ մեր նկարահանող խումբը։ Դիսնեյի կերպարների արտաքին տեսքը, շարժուձևն ու բնավորության գծերը տարբեր աղբյուրներից էին վերցվում։ Մի քանիսը նույնությամբ արտատպվում էին իրական մարդկանց կերպարներից, դերասաններից կամ մոդելներից, որոնք հատուկ այդ նպատակով էին հրավիրվում։ Նախատիպերին նկարահանում էին, անիմատորներն ուսումնասիրում էին նրանց պլաստիկան և միայն դրանից հետո ստեղծում մուլտիպլիկացիոն կերպարներ։ Նկարիչ դիզայներ Կարոլին Շվայցերը Գերմանիայից է։ Ստեղծել է լիամետրաժ անիմացիոն ֆիլմեր, խաղեր, ձևավորել մանկական գրքեր։ Որպես տեսաշարի մշակման նկարիչ մասնակցել է Ժանգոտ Ասպետի, Արքայադուստր Լիլիֆի և այլ ֆիլմերի ստեղծման աշխատանքներին։ Ինչն է ընկած անիմացիոն կերպարի ձևավորման հիմքում։ Գրավիչ անիմացիոն կերպար ստեղծելու համար ինչն է առաջնային։ Երիտասարդ անիմատորների հետ Կարոլինը 3 օր շարունակ զրուցեց անիմացիոն կերպարի պատմության մասին, բացեց կերպար ստանալու գաղտնիքները։ The secret is there is no secret. It is hard work. Really, if you want to succeed. Գաղտնիկն է, որ այստեղ պարզապես գաղտնիկ չկա. Եթե ուզում ես հաջողության հասնել, պետք է մեծ ջանքեր թափես։ Առաջին վարպետության դասի ընթացքում ընդհանուր առմամբ խոսեցինք այն մասին, թե ինչու ենք կերպարներ ձևավորում։ Ուսումնասիրեցինք կերպարի պատմությունը, իսկ այսօր գործնական աշխատանք ենք տանել։ Հայաստանում շատ քիչ են այդ ինֆորմացիաները եւ տենց հատուկ դպրոցներ ու համալսարաններ չկան, որ այս ինֆորմացիան կտան, միայն պետք է ինքնուրույն ինքնուս լինես։ Իսկ Ռեանիմանյան ոնց որ ընձեռում է այդ հնարավորությունը, որպեսի գան մարդիկ, ովքեր որ ավելի շատ փորձ ունեն ու աշխատել են ավելի լավ ստուդիաներում, իրանց փորձով կիսվեն։ Անիմացիոն կերպարը պետք է լինի պարզ, ունենա խոսուն շարժուձև։ Կերպարի ձևավորումը խիստ սուբյեկտիվ է եւ պահանջում է անհատական մոտեցում եւ երևակայության լիակատար առազատություն, համոզված է Կարոլինը։ Եվ բազում հնարքներ են պետք անիմացիոն կերպարները շարժելու համար։ Ժամանակին դա արվում էր ֆոտոապարատների, շարժվող թղթերի կամ տիկնիկների միջոցով։ Եթե տարիներ առաջ անիմատորները պարտադիր նկարել պետք է իմանային, այսօր կարող են ընդամենը տիրապետել շարժման արվեստին։ My whole life there was no festival available and ամբողջ կյանքում մեզ մոտ Գերմանիայում չեն անցկացվել անիմացիայի փառատոներ։ Իմ պատանեկության տարիներին չկար նույնիսկ համացանց։ Գիտեք, ստիպված է ինքս փնտրել, գտնել գործնական սեմինարներ ու դրանց համար ահռելի մեծ գումար վճարել։ Իսկ ես այսօր այստեղ եմ, փորձում եմ իմ գիտելիքը փոխանցել երիտասարդ անիմատորներին, ինչը կարծում եմ հրաշալի հնարավորություն է նրանց համար։ Totally for free, so I feel this is an awesome opportunity. Երբ ֆիլմի լեզուն համոզիչ է եւ հասկանալի, երբ այն նկարների ուժի հետ միասնություն է կազմում, երբ նկարները ժամանակի արտահայտություն են, երբ այն ազդում է հանդիսատեսի հույզերի վրա, համարեք, որ ֆիլմը ստացված է, ասում է Կարոլինը։ Նա Ռեանիմանիայի շնորհիվ կյանքում առաջին անգամ հայտնվել է Հայաստանում և տպավորված է երիտասարդ անիմատորների համար ստեղծված հնարավորություններով։ Անուշ Առաքելյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Թանգարանների միջազգային խորհրդի Հայաստանի ազգային կոմիտեն և թանգարանների աշխատակիցների և բարեկամների ասոցիացիան նախորդ շաբաթ Երևանում բուհական և ակադեմիական թանգարանների հանրահռչակումը թեմայով քառորդյա դասընթաց են անցկացրել։ Համալսարանական, ակադեմիական և ինստիտուտ թանգարանների աշխատակիցները ծանոթացել են արտերկրում գործող թանգարանների աշխատանքներին։ Դասընթացի ժամանակ իրենց փորձն են ներկայացրել հրավիրյալ միջազգային փորձագետները։ Հյուկ Դրեսը մի քաղաքից է, որն հայտնի է որպես հանդիպումների, երկխոսությունների վայր։ Ստրասբուրգի համալսարանի համանախագահն է ու նաև ICOM-ի թանգարանների միջազգային խորհրդի բուհական և ակադեմիական կոմիտեի նախագահը։ Թանգարանների աշխատակիցների միջազգային հաղորդակցության առիթով է մեր երկրում եկել է իր փորձը ներկայացնելու։ By developing the university, կարծում եմ, որ միջթանգարանային հաղորդակցության հարաբերությունների բարելավումն ու ուժեղացնելը իր ազդեցությունը կունենա տարբեր երկրների միջև հարաբերությունների սերտացման վրա, ինչ որ չափով հնարավորություն կունենանք նպաստելու այդ գործին։ Yeah, for sure, university museum can be very, very useful. Բրյուսովի անվան լեզվահասարակագիտական համալսարանի թանգարանի սրահում հավաքվել են համալսարանական, ակադեմիական և ինստիտուտների թանգարանների աշխատակիցներ։ Նրանց միավորել են թանգարանների միջազգային խորհրդի Հայաստանի ազգային կոմիտեն և թանգարանների աշխատողների բարեկամների ասոցիացիան։ Հանդիպման նպատակն է տեղի մասնագետներին ծանոթացնել համալսարանական թանգարանների միջազգային փորձին։ Բուհական թանգարանները նաև գիտահետազոտական կենտրոններ են, կրթական գործառույթ ունեն։
Այս հանդիպումն անցկացնելով ICOM-ը նպատակ ունի բարձրացնել այդ հաստատությունների դերը։ Ի տարբերություն այլ երկրների բուհական թանգարանների, նրանք ամբողջովին ինտեգրված են բուհական կյանքում, հատկապես ուսանողության հետ, այսպես ասած, աշխատանքում։ Դրա համար դասընթացի նպատակն է, որ բուհական թանգարանները այսօր ակտիվանան, հենց կոչվում է հանրահռչակումը բուհական եւ ակադեմիական թանգարաններում։ Ռուս պոետ, արձակագիր, դրամատուրգ, գրականագետ եւ պատմաբան Վալերի Սովա հետաքրքրվել է հայ պոեզիայով, հայ գրականություն է թարգմանել, աջակցել է եղեռնից տուժածներին։ Պլյուսովի անվան լեզվահասարակագիտական համալսարանի թանգարանի հավաքածուն պատմում է Պլյուսովի կյանքի ու համալսարանի ձեռքբերումների մասին։ Գլոբալ զարգացումների համատեքստում այսօր թանգարանը դա ոչ միայն մի տեղ է, որտեղ կարող են գան այցելուներ եւ տեսնել որոշակի նմուշներ, այլև դա մի գործիք է նոր հմտություններ ձևավորելու հարցում։ Թանգարանների ոլորտի PR մասնագետների վերապատրաստելու նպատակով հավաքի մասնակիցները դասընթացներ կանցկացնեն մի շարք բուհերի ուսանողների համար։ Կազմակերպչական աշխատանքներին աջակցել է կրթության և գիտության նախարարությունը։ Աննա Թամրազյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Տավուշի մարզի գեղարվեստական կրթություն իրականացնող ուսումնական հաստատությունները համալրվել են վերջին տարիներին պետպատվերով տպագրված երաժշտական գրականությամբ։ Դա տեղի է ունեցել Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանի հոկտեմբերի 31-ին Տավուշի մարզ կատարած այցելության ժամանակ։ Այս շրջանակում նախարարը նոյեմբերյանի մանկական երաժշտական դպրոցում հանդիպել է մանկավարժների հետ, ծանոթացել վարագավանքի և գոշավանքի վերականգնման աշխատանքներին։ Դիլիջանի պետական երաժշտական դպրոցում հանդիպել է մարզի արվեստագետների և մտավորականների հետ։ Այցելության առաջին վայրը նոյեմբերյանի մանկական երաժշտական դպրոցն է։ 55 տարվա պատմություն ունեցող այս դպրոցում սովորում է 136 երեխա, դասավանդում 18 մանկավարժ։ Կրթօջախում գործում են դաշնամուրի, քանոնի, կլարնետի, դուդուկի, երգեցողության բաժիններ։ Դպրոցն առանձնանում է իր մշակութային ակտիվությամբ, բայց անելիքներ դեռ շատ կան, ասում են աշխատակիցները։ Մշակույթի նախարարի այցի շրջանակում մարզի գեղարվեստական կրթություն իրականացնող ուսումնական հաստատությունը տրամադրվեց վերջին տարիներին պետպատվերով տպագրված երաժշտական գրականություն։ Այցելության հաջորդ կանգառը Գոշավանք վանական համալիրն էր։ Գոշավանքի Սուրբ Աստվածածին եկեղեցու վերականգնողական աշխատանքները սկսվել են 2013 թվականին։ Այդ ընթացքում գմբեթի հին ու քայքայված ծածկասալերը փոխարինվել են նորերով։ Առաջիկայում կամրացվեն կառույցի հիմքերը, կիրականացվեն բետոնացման աշխատանքներ, գետնախարի սխների քայքայված քարերը կփոխարինվեն նորերով։ Զուգահեռ իրականացվել են նաև Մխիթար Գոշի դամբարանի վերականգնման աշխատանքներ, բարձրացվել են կառույցի ներսի և դրսի պատերը։ Նախարարը ծանոթացավ նաև վարագավանքի վերականգնման աշխատանքներին։ 12-րդ դարի վանական համալիրը բաղկացած է անապատ կամ Սուրբ Աստվածածին երկխորան միանավ և Սուրբ Նշան կենտրոնագմբեթ եկեղեցիներից, երկու գավթից, կրկնահարկ զույգ տապանատներից և մատուռից, ունեցել է նաև շրջապարիսպ։ Վերականգնողական աշխատանքները սկսվել են 2012 թվականին։ Պետություն մասնավոր ծրագրով է առաջնորդում, պատվիրատուն մասնավոր անձ է Հովանավոր Նորայր Խաչատրյան, իր պատվերով աշխատանքները կատարվել են, երկու տարվա ընթացքում ավարտել ենք այդ փուլի աշխատանքները։ Դիլիջանի երաժշտական դպրոցը տվել է ավելի քան 3000 շրջանավարտ։ Այսօր դպրոց հաճախում է 178 երեխա։ Մանկավարժների գերակշիռ մասը նույն դպրոցի նախկին սաներն են։ Ուսումնական տարվա վերջում դպրոցը պատրաստվում է հանդիսավոր կերպով նշել հիմնադրման 70-ամյակը։ Գեղարվեստական կրթության ոլորտում կարծես թե խնդիրները բոլորը համանման են և հիմնականում խոսքը վերաբերվում է իհարկե շենքային պայմանների, նյութատեխնիկական բազային, որը որ դուք տեսաք, որ այդ հարցը բոլոր գրեթե դպրոցները միևնույն ժամանակ բարձրացնում են և անշուշտ իմ այցից վերադառնալուց հետո և քաղաքաշինության նախարարության հետ և կառավարության հետ փորձելու ենք հասկանալ, թե ինչ, այսպես ասած, հնարավորությունների սահմաններում մենք պետք է լուծենք այս խնդիրները։ Շրջայցի ավարտին Հասմիկ Պողոսյանը մշակութային կրթության ասպարեզում ունեցած ներդրման, ինչպես նաև երկարամյա մանկավարժական արդյունավետ գործունեության համար մի քանի մանկավարժների մշակույթի նախարարության պատվոգրերի արժանացրեց։ Մարի Խաչատրյան, Մարտին Եսայան, Մշակութային ազդագիր։ Նոր գրքերը ներկայացնող մեր ավանդական էջի շրջանակում այսօր զանգակ հրատարակչության թողարկած երկու գրքի մասին ենք պատմելու։
Օրերս ցանկագրատանը տեղի ունեցավ շվեդ գրող Յոնաս Յոնասսոնի 100-ամյա ծերուկը, որ բարձրացավ պատուհանին և անհետացավ գրքի շնորհանդեսը։ Կազմակերպիչները հոգացել էին, որ այն նույնքան հետաքրքիր ու անակնկալներով լի լինի, որքան խոստանում է գրքի վերնագիրը։ Սրանից բացի այսօր կներկայացնենք նաև Նաերա Ենդիգարյանի «Իմ տատիկ Թամթի Մարիան» մանկական վիպակը։ Զանգակրատարակչությունում այս անգամ խուսափել էին ընդունված ձևաչափից։ Շնորհանդեսից ամիսներ առաջ հայերեն հրատարակված նոր գիրքը հայտնվեց գրախանութներում։ Հրատարակիչները հնարավորություն տվեցին ընթերցողին նախ ծանոթանալ և ընթերցել այն։ Իդեպ շվեդ գրող Յոնաս Յոնասսոնի վեպը նոր և հատուկ բազմաթիվ շապիկներ ունի։ Դրանք ստեղծվել են հենց ընթերցողների ուղարկած լուսանկարներով, ովքեր լուսանկարել են գիրքը ամառային հանգստի ժամանակ։ Երկար վերնագրով գրքի բովանդակության վերաբերյալ պատրաստվել էր ֆիլմ Նորքի տուն ինտերնատի բնակիչների մասնակցությամբ։ Ինչպես և պետք է լիներ իսկական շվեդական գրքում, հերոսն այստեղ Կարլսոնն է, բայց ոչ թե տանիքների, այլ ծերանոցի բնակիչ 100-ամյա Ալան Կարլսոնը։ Կարլսոնները Շվեդիայում շատ են, այս մեկի պատմությունը, սակայն, լավ տրամադրության 400-ամյա երաշխիք է։ Վեպը թրիլերի բոլոր օրենքներով, դետեկտիվի տարերով զարգացող լարված սյուժե ունի։ 100-ամյա ծերուկը, որն իր տարեդարձի օրը որոշել էր փախչել ծերանոցից, զարմանալի արկածների է հանդիպում։ Պապիկը հասցնում է լինել Ստալինի, Հիտլերի, Չերչիլի, Ֆրանկոյի մոտ, մասնակցել դարակազմի իրադարձությունների։ Գիրքը շվեդերենից թարգմանել են Աշխեն և Արծվի Բաղչինյանները։ Թե ինչպես պատահական մարդը, այսպես ասած անկարևոր մարդը, ավելին խենթ մարդը կարող է ազդեցություն ունենալ ինչ-որ պրոցեսների համաշխարհային դարակազմիկ իրադարձությունների վրա։ Սա իհարկե վառ երևակայության արդյունք է և այստեղ չպետք է պատմական ինչ-որ ենթատեքստ փնտրել։ Սակայն հեղինակին հաջողվել է ուրեմն մեկ հերոսի 100-ամյա կյանքի միջոցով արտացոլել ամբողջ մի դարաշրջան իր բոլոր դաժանություններով, իր բոլոր անհետեցություններով և իր բոլոր աբսուրդներով։ Չպետք է անտեսել, որ մեր թարգմանական գրականության համար նոր գրքի հրատարակությունը առանձնահատուկ նշանակություն ունի։ Հայաստանում քիչ է թարգմանվել շվեդական գրականություն մեծահասակների համար։ Հայերեն լույս են տեսել հիմնականում մանկական առանցին գործեր։ Իդեպ վերջին տարիներին նրանց մեծ մասը թարգմանել է հենց այս գրքի թարգմանիչներից Աշխեն Բաղչինյանը։ Մեծական 100-ամյա ծերուկը 2009-ից մինչև այսօր բեսթսելերների թվում է։ Վեպը թարգմանվել է բազմաթիվ լեզուներով։ Եվրոպայում գրանցվել է միլիոնանոց տպականակի վաճառք։ Համանուն ֆիլմ է ստեղծվել։ Երևանյան բոլոր գրատներում արդեն կա 100-ամյա ծերուկի արկածների հայերեն թարգմանությունը։ Զանգակրատարակչությունը աչքաթող չի անում նաև հայ հեղինակներին։ Մանկական գրականությանը հատուկ ուշադրություն դարձնող հրատարակչատունը այս ամառ Մանուկ ընթերցողի համար տպագրեց Նաիրա Եդիգարյանի «Իմ տատիկ Թամթի Մարիան» մանկական վիպակը։ Հերոսները հայ երեխաներն են, փոքրիկ տղայի երևակայությամբ երկնքից պոկված աստղը վերածվում է կղզու, որի միակ բնակիչը անչափ բարի և քաղաքի փոշուց ծանծրացած նրա տատիկն է։ Հեքիաթի չար երեխաները կպատժվեն երևակայական աշխարհում, սակայն տատիկ Թամթի Մարիայի կղզում կհաղթի ընկերությունը։ Գրքում շատ են մտածածին հերոսները և վայրերը։ Յուրաքանչյուր երեխա փորձում է ինքը իրեն տեսնել գրքում, և այս գիրքը, երբ գրեցիմ, երեխան ընթերցեց, նրա ազգանունը համընկավ գրքի հերոսի ազգանվան հետ, և նրան թվում էր, թե գիրքն իր մասին է։ Իմ կարծիքով կարևոր է, որ երեխան ընթերցի ու կարծի, թե գիրքն իսկապես իր մասին է, գրքի հերոսը ինքն է, դառնա այդ գրքի հերոսը։ «Իմ տատիկ Թամթի Մարիան» հեքիաթ վիպակը նկարազարդել է նկարիչ անիմատոր Նաիրա Մուրադյանը։ Նոր գրքերը կարելի է ձեռք բերել Զանգակ գրատանը և Երևանյան բոլոր գրախանութներում։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Հոկտեմբերի 30-ից 31-ը Երևանում համայնքային արվեստի փառատոն անցկացվեց։ Այն իրականացավ միջմշակութային ուսումնասիրության, ուսուցման և երկխոսության միջազգային կենտրոնի Կաուկուլտ ծրագրի շրջանակում։ Ձեռքի աշխատանքներ, ինտերակտիվ և նկարչական խաղեր, բացօթյա ցուցահանդեսներ մայրաքաղաքի տարբեր հասարակական վայրերում։ Համայնքային արվեստի փառատոնն այսպես ամփոփեց աշխատանքային երամյա ծրագիրը։ Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնում փոքրերի համար հեքիաթներ են ընթերցում ոչ թե նրանց հարազատները, այլ հեքիաթասացներ Հայաստանում բնակվող ազգային փոքրամասնություններից՝ վրացական, եզդիական, հունական, լեհական, գերմանական համայնքների ներկայացուցիչների ցանկությունն է երեխաներին հեքիաթների միջոցով տարբեր մշակույթների հետ ծանոթացնել։
Հեքիաթներ լսելուն զուգահեռ երեխաները գունավոր թղթերով տարբեր իրեր էին պատրաստում։ Գյումրիում, Լոռիում և Սյունիքում հաջողությամբ ընթանալուց հետո հոկտեմբերի 30-ին այս և նման մի շարք միջոցառումներ անցկացվեցին մայրաքաղաքում։ Համայնքային արվեստի փառատոնին 20 մշակութային հասարակական կազմակերպություն է մասնակցում, յուրաքանչյուրը ներկայացնելով իր մարզի արվեստն ու մշակույթը։ Համայնքային արվեստի փառատոնն անցկացվում է միջմշակութային ուսումնասիրության, ուսուցման և երկխոսության միջազգային կենտրոնի և Կովկասյան մշակութային նախաձեռնությունների ցանց ծրագրի շրջանակում։ Երամիա այս փառատոնը միջոցառումների նոր ձևաչափ է, որտեղ արվեստագետները համայնքի անդամների մասնակցությամբ իրականացնում են մշակութային միջոցառումներ, արտահայտելով իրենց մտահոգությունները համայնքային որևէ խնդրի վերաբերյալ։ Մենք Հայաստանում կարծում ենք, որ կրթության մակարդակից պիտի խոսենք, այսինքն սկսած փոքր տարիքից, մանկապարտեզից, դպրոցից երեխաներին պետք է մշակույթների հետ ծանոթացնենք, որպեսզի հետագայում նրանք կարողանան հանդուրժող լինել։ 2012 թվականին Գյումրիի, Լոռու, Սյունիքի մարզերից և Երևանից 20 մշակութային հասարակական կազմակերպություն է ընտրվել։ Առաջին տարում նրանց համար կարողությունների զարգացման ծրագիր է անցկացվել, որ ներառում է դասընթացներ, ուսումնական այցելություններ, խորհրդատվություններ ինչպես տեղի, այնպես էլ արտասահմանյան փորձագետների հետ։ Համայնքային արվեստի փառատոնը Երևանյան մի շարք մշակութային կենտրոններում, այգիներում և հասարակական վայրերում անցկացվեց։ Մենք ունենք ավելի ներգրավվածության պարզ քաղաքացու, ոչ արվեստագետի, ոչ մտավորականի, շինականի, հողի աշխատողի ներգրավվածության խիստ պահանջ։ Այս միջոցառումներից բացի մշակութային կազմակերպությունները համատեղ աշխատանքի ամփոփիչ համաժողովի ժամանակ ներկայացրել են նաև Հայաստանի մարզերի մշակութային կյանք բարելավելու առաջարկներ, այդպիսով ավարտելով համայնքային արվեստի երամիա փառատոնը։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Վեց ամիս առաջ հիմնադրվել է սոցիալական ինտեգրման Մայրի հասարակական կազմակերպությունը։ Եղբայրության 11 հաստիում գործող այս երկհարկանի շինությունը ջերմանկյուն է դարձել 12 մարդու համար։ Նախորդ շաբաթ այնտեղ ցուցահանդես վաճառք էր կազմակերպվել։ Հյուրերին դիմավորելու պարտականությունը գոռինն է։ 17-ամյա պատանին ցուցադրում է ներկայացված աշխատանքները և բացատրում, թե ով և ինչպես է պատրաստել դրանք։ Մայրի կազմակերպության 6 արհեստանոցում բրդից, կտորից, կավից, փայտից, մոմից տարբեր բաներ են ստեղծվում։ Կիրառական արվեստի այս ուղղությունները հատուկ են ընտրված, քանի որ մասնագետների կարծիքով ձեռքի աշխատանքը նպաստում է ուղեղի բջիջների զարգացմանը։ Այս կերպ մտավոր, ֆիզիկական և հոգեբանական խնդիրներ ունեցող մարդիկ փորձում են ինքնարտահայտվել։ Ես շատ հետաքրքրված եմ բուժական մանկավարժությամբ։ Մենք գիտենք, որ այս մարդկանց մարմինն է հիվանդ, բայց հոգին առողջ է։ Նրանք ունեն ամբողջական անհատականություն, որ օգնության կարիք ունի։ Այստեղ հենց այդ աշխատանքն է տարվում։ Մարդիկ ձեռք են բերում հատուկ ունակություններ։ Մենք պետք է օգնենք այդ մարդկանց ոչ թե գիտնին պարկած մնալ, այլ թռչել, իրենց սավառնելու հնարավորություն տալ։ Պարը նույնպես բուժական մանկավարժության հիմնական բաղկացուցիչներից է։ 12 այցելու, 8 մանկավարժ։ Միմյանց օգնելով բոլորն աշխատում են հաղթահարել ֆիզիկական խնդիրները, հոգեբանական բարդություններն ու ստեղծել հետաքրքիր գործեր։ Մենք ընտրում ենք պարզ բաներ, պարզ գործողություններ պահանջող, որպեսզի նրանք կարողանան անել։ Եվ եթե նրանք կարողանում են անել, իսկ արդյունքում ստացվում է գեղեցիկ բան, դուք տեսակ վերևում գեղեցիկ բաներ էին։ Դրանց պատրաստման տեխնոլոգիան այնքան պարզ է, ու դա արդեն մեր խնդիրն է, պարզեցնել, այնպես որ իրենք կարողանան անել։ Ցուցահանդես վաճառքում Հովանեսի կավե աշխատանքները մեծ պահանջարկ ունեին։ Գունավոր գնդիկներից պատրաստված խեցեղենը առանձնանում էր ոճով և գույներով։ 33-ամյա Քրիստինեն ներկայացրել է ձեռագործ բարձի երեսներ, խոհանոցային պարագաներ։ Վահրամն աչքի ընկավ գունեղ նկարներով։ Այս կենտրոնի ամենագլխավոր իմաստն այն է, որ նման երեխաները սովորում են գործ, աշխատանք, զբաղմունք, գործ, ինքնարեալիզացում, ու գալիս են տուն այդ հաճելիորեն սպառված և մեծանում են ինչ-որ աշխատանք սովորելով։ Մարի խնամքի կենտրոնի խորհրդանիշը Մայրի ծառն է։ Զայրա Մանուկյանի կարծիքով, իրենց կենտրոնի յուրաքանչյուր շահառու այդ ծառի նման պետք է ամուր և առողջ լինի։ Մանկավարժների և հոգեբաների հոգացության և ջերմության շնորհիվ կայանա ստեղծագործական կյանքում։ Ստելա Գևորքյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։ ,1575 թվականի նոյեմբերի 4-ին է ծնվել բարոկկո դարաշրջանի իտալացի նկարիչ, Բոլոնյան ակադեմիայի ներկայացուցիչ Ռենի Գվիդոն։
Նա իր ժամանակի ամենահեղինակավոր վարպետներից էր, որին պատվիրում էին նկարազարդել տաճարներ և դղյակներ, պատմական և կրոնական թեմաներով կտավներ ստեղծել։ 1913 թվականի նոյեմբերի 7-ին է ծնվել ֆրանսիացի հռչակավոր գրող Նոբելյան մրցանակի դափնեկիր Ալբեր Կամյուն։ Նա էքզիստենցիալիզմի փիլիսոփայական ուղղության նշանավոր ներկայացուցիչներից է։ Այն ժամանակահատվածում, որ ընկած է մեր ծննդյան և մահվան միջև, ոչինչ կանխորոշված չէ, համոզված էր Կամյուն։ Ամեն ինչ կարելի է փոխել, կարելի է նույնիսկ դադարեցնել պատերազմները և ապրել խաղաղության մեջ, միայն թե ցանկանալ այնպես, ինչպես հարկն է, բավականաչափ ուժեղ և երկար։ Կամյուի նշանավոր ստեղծագործություններից են «Ժանտախտը» և «Անկում վեպերը», որոնք թարգմանվել են նաև հայերեն։ 1935 թվականի նոյեմբերի 8-ին է ծնվել ֆրանսիացի նշանավոր կինոդերասան, ռեժիսոր և պրոդյուսեր Ալեն Դելոնը։ Նա աշխարհահռչակ էր արդեն 23 տարեկանում, դերասանին համարում էին Բրիջիտ Բարդոյի «Տղամարդ» տեսակը, նրա մասնակցությամբ հայտնի և առավել սիրված են «Երկուսը քաղաքում», «Ռոկկոն և եղբայրները», «Մեկ հնարավորություն երկուսի համար» գեղարվեստական ֆիլմերը։ Քրեական կինեմատոգրաֆի, դրամայի և թրիլերի ժանրում Ալեն Դելոնի դերակատարումները նրան արժանացրել են այնպիսի հեղինակավոր մրցանակների, ինչպիսիք են «Ոսկե արջը» և «Սեզարը»։ 1818 թվականի նոյեմբերի 9-ին է ծնվել ռուս գրող բանաստեղծ Իվան Տուրգենևը։ Նրա «Նախորեին», «Ծուխ», «Հայրեր և որդիներ» վեպերը, «Մումու», «Հաղթանակող սիրո երգը» վիպակներն ու բազմաթիվ պատմվածքներ ռուս դասական գրականության նվաճումներից են։ Տուրգենևը պատկերել է ռուս գեղչկական կենցաղը և, ստեղծելով պարս գյուղացիների կերպարներ, ցույց տվել, որ հենց նրանք են ժողովրդի կենդանի ոգին և երկրի դարավոր հենարանը։ Նոյեմբերի 7-ին Հայաստանի ազգային պատկերասրահում կբացվի Էդուարդ Իսաբեկյանի ծննդյան 100-ամյակին նվիրված ցուցահանդեսը։ Կներկայացվեն նկարչի տարբեր տարիների գեղանկարչական և գրաֆիկական աշխատանքները, որոնց գալի մաստ առաջին անգամ է ցուցադրվելու։ Այս ցուցահանդեսի, ինչպես նաև գալի օրերին սպասվող մշակութային մյուս հետաքրքիր իրողությունների մասին կպատմենք արդեն մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Իսկ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք մեկ շաբաթից։